Մայիսի 24-ին ոստիկանության Կապանի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Կապանի բնակիչ 31-ամյա մի տղամարդ նախկինում գողություն է արել։ Տեղեկությունները ստուգելու նպատակով ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ, արդյունքում նույն օրը ժամը 17:30-ին տղամարդը հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց Կապանի բաժին։ Նա տվեց խոստովանական բացատրություն, որ այս տարվա փետրվարին մտել է լեռնագործներ փողոցի տներից մեկի խորդանոց ու գողացել երկու բենզասղոց և երակցման սարք։ Գողության վերաբերյալ ոստիկանությունում հաղորդում չէր ստացվել։ Կապանի քրեական հետախույզները կարճ ժամանակում պարզեցին և տուժողի ինքնությունը, որից հաղորդում ընդունեցին և հայտնաբերեցին գողոնը։ Դեպի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։